Թեման շարունակենք այժմ մեր տաղավարում, արամ այսօր ամբողջ օրը խոսեցինք տարբեր կանանց մասին, խոսեցինք պատգամավոր ընտրված քաղաքական գործիչներ կանանց մասին, խոսեցինք պատերազմի մասնակից կանանց, նաև հերոսացած կանանց մայրերի, բայց կարծում եմ կարելի է կանանց մասին միշտ խոսելով ոչ միայն այսօր։ Իսկապես արդյոք կանանց կատեգորիաների բաժանելը անշնորհակալ գործ է, բայց քանի որ խմբերի մասին խոսեցինք, ես ևս մի խումբ առանձնացնեի, այն կանանց, ովքեր 92-94 թվականին երեխաներ լույս աշխարհ բերեցին եւ դաստիարակեցին այդ երեխաներին, այն կանանց, որոնք ֆուջիկայով տակացնում էին իրենց տները պատերազմի ժամանակ եւ լույսի մեկ ժամվա ընթացքում, ամբողջ օրվա ընթացքում հասցնում էին անել իրենց բոլոր գործերը, դրանք այդ կանանք կանայք նույնպես կարծում եմ հերոսներ են։ Բայց պետք է շնորհավորել իհարկե բոլոր կանանց, այդ թվում նաեւ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանին, որը մեր հյուրն է։ Շնորհավորում ենք, շնորհակալություն։ Ապրիլի 7-ի հեղինակը եւ կանանց միամսյակի հեղինակը, որքան գիտեմ դուք եք, ձեր մտքով ի՞նչ է անցել այդպիսի բան անեք։ Երբ մարտի 8-ը հանվեց մեր պետական տոնացույցից, մենք 4 կին էինք պարլամենտում այն ժամանակ եւ կանայք դրսում մեր սիրելի քույրերը պահանջում էին, շատ զայրացած եւ լարված։ Սակայն ես հասկացա, որ պարլամենտը բոլորովին ցանկություն չունի վերականգնել։ Որ թիվն էր։ 92-34։ Եվ տեսա, որ անհնար է այլևս համոզել պարլամենտին, իսկ ես չէի ուզենա հենց այնպես օրենք կամ որոշում գրել, որը չպետք է անցնի։ Երկար քննարկումներից հետո մենք կարողացանք գտնել մի օր, դա ապրիլի 7-ն է, եւ դա Մարիամի ավետման օրն է, աստորեն եկեղեցական այս գեղեցիկ սրբազնագույն տոնը, որը մայրություն է ավետում, որոշեցինք մայրության կողքին դնել նաև գեղեցկությունը, որպեսզի մեր աղջնակները չնեղանան, եւ մայրության եւ գեղեցկության օրը երկար պայքարից հետո ես կարողացա պարլամենտին համոզել եւ ընդունել օրը։ Օրը ընդունելուց հետո դուք լրագրողներդ փորձեցիք ինձ այսպես ասած նեղը դնել եւ ասել, իսկ ի՞նչ եղավ մարտի 8-ը։ Իմ պատասխանը միանշանակ էր, որ մարտի 8-ը դա միջազգային օր է, որևէ մեկը մեր ձեռքից չի վերցրել, հետեւաբար մենք սկսենք մարտի 8-ին եւ կավարտենք ապրիլի 7-ին։ Այսպես կյանքի ուղեգից ստացավ նաեւ միամսյակ։ Ձեր այն միտքը շարունակեմ, որ այդ օրը նաև Մարիամ Աստվածածնի օրհնության օրն էր, շատ կան տոներ այս տանում, որոնք ունեն նաև կրոնական բաղադրիչ, բայց թե այս դեպքում, թե մյուս դեպքերում կրոնական բաղադրիչ կարծես ժամանակի ընթացքում կորցնում է իր նշանակությունը, չունեք նույն մտավախությունը, որ ապրիլի 7-ի պարագայում ապրիլի 7-ն է, որպես այդպես ինքը կորցնի իր նշանակությունը, առավելևս մրցակցում է մարտի 8-ի հետ։ Սկզբնական շրջանում այո, երբ մենք պարլամենտում արդեն լարվածությունը անցավ Կլարա Ցետկինի նկատմամբ, եւ մենք կարողացանք նաեւ խոսել մարտի 8-ի մասին, վերականգնվեց մարտի 8-ը նորից իմ աջակցությամբ նաեւ, երբ արդեն 2 տոնի գաղափարը կարծես թե ուզում էին ասել շատ է, ես շնորհակալ եմ այդ ժամանակվա մեր պարլամենտին, որ առանց դժվարության, դա արդեն կարծեմ 2000 թվականներ, համաձայնության եկանք, որ մենք պետք է 2 տոնն էլ պահպանենք, եւ այսօր գնալով ոչ թե մար ապրիլի 7-ի խորուրդը մեղմանում է, այլ հակառակը։ Դեսեք, այսօր երկրի նախագահը, վարչապետը, ամենայն հայոց կաթողիկոսը ինչպեսի ջերմությամբ են շնորհավորում մեր կանանց։ Այսինքն սա պետական տոնացույցի կարևորագույն տոներից մեկն է դարձել, եւ ես որպես Սփյուռքի նախարար փորձել եմ այն նաեւ տարածել աշխարհի տարբեր համայնքներում, որովհետեւ տարբեր երկրներ մայրության տոն նշում են, բայց գոնե մենք նաև միաժամանակ նշենք, որտեղ սա հայ կնոջ տոնն է, հայ մոր տոնն է, սա միայն հայաստանյան երևույթ չպետք է լինի։ Հասարակ քաղաքացիները նույնպես նույն ջերմությամբ են շնորհավորում, եւ ընդհանրապես պետք է ասել, որ այս միամսյակը պահել ենք մենք տղամարդիկ, համաձայն ենք։ Ես դրամա շատ շնորհակալ եմ եւ պարլամենտականներից, որոնք քվյարկեցին, եւ իհարկե տղամարդկանցից, որովհետեւ եթե ձեր կնամեծարությունը չլիներ, երբեք չենք կարող մենք 2 տոնը պահել, պահպանել եւ նույն ակտիվությամբ շնորհավորել մեր սիրելի կանանց։ Եվ ես ճիշտ ասած շատ մեծ բավարարվածություն եմ զգում, երբ
տեսնում եմ առավոտյան ինչպես են մեր տղամարդիկ շտապում ծաղիկները ձեռքին, փորձում ժպիտ, ջերմություն, սեր փոխանցել իրենց ընտանիքներին, իրենց ընկերուհիներին, իրենց մայրերին, տատիկներին, սա փայլուն կարծում եմ երևույթ է, եւ մենք պետք է տուներից չխորշենք հակառակը, մենք փորձենք բարություն, ջերմություն, սեր փոխանցել նաև այս օրերի միջոցով։ Դիկին հանուշ, կա մեզանում կանանց դիսկրիմինացիա, ոչ միայն պարլամենտում, չի գիտեմ, կառավարությունում եւ այլն, որովհետեւ միևնույն է դու փոքրամասնություն եք այնտեղ կամ, այլև սովորական կենցաղային, հա, դեպքերում։ Օրինակ փողոցում, հա, երբ որ մեքենան քշում է տղամարդը, սխալ է քշում, ասում են, այ ապրի, դուխով տղա է, երբ որ կին է քշում, ա, կանանք, կանայք են քշել, չգիտեն։ Ես հարգարժան պարոն Աբրամյան, դեմ եմ այն արտահայտություններին, որը մեր կյանքի մեջ մտել է, կանանց իրավունքներ, չկա նման հասկացություն, կա մարդու իրավունքներ, մենք կանայք, պետք է վիրավորվենք, որ մեզ առանձնացնում են, կա մարդկային իրավունքներ, որոնք եւ մեր սահմանադրության մեջ, եւ մարդու իրավունքների հռչակագրերում, միջազգային նորմերով ամրագրված գոյություն ունեն, մենք մարդ ենք։ Այլ բան է, որ մայրության իրավունքները պետք է շատ լինեն մեր հասարակության մեջ, մեր օրենքներում եւ մեր վերաբերմունքում։ Եվ դա է պատճառը, որ ես կարող եմ նաեւ ասել, որ 91 թվականին մայրության մանկության մասին օրենքի հեղինակը նույնպես ես եմ, որով սահմանվեց, որ 3 տարի կինը կարող է տանը նստել, երեխան մեծացնել, որտեղ մեզ համար երեխան ավելի կարևոր է, քան թե աշխատանք եւ պահել աշխատատեղը։ Եվ այսօր նորից դուք որևէ երկրում չեք գտնի, որ նման առավելություն է տրված մորը, իսկ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, աշխատանքի օրենսգրքով, աշխատանքային, ինչպես նաև ընտանիքի եւ ամուսնության օրենսգրքերում մենք ունենք առավելություններ, մայրերը ունեն առավելություններ ձեր նկատմամբ։ Այսինքն օրենքների առումով մենք խտրականություն ունենք ձեր նկատմամբ։ Իսկ կյանքի իհարկե առումներով ես կուզենայի, որ մեր տղամարդիկ, ինչպես որ մարտի 8-ին եւ ապրիլի 7-ին են այդքան սիրառատ դառնում, այդքան ուշադիր դառնում, բոլոր օրերին այդպիսին լինեն, ինչպես դուք եք ասում, փողոցում, կենցաղում, տանը եւ ամենուր։ Մենք սիրառատության մասին ունենք սյուժե, որքան են սիրառատ մեր տղամարդիկ եւ ինչ են սպասում տղամարդկանցից կանայք, մենք նկարել ենք սյուժե Հայաստանի տարբեր մարզերում, դիտենք այդ սյուժեն։ Ապրիլի 7-ը չի մասնավորվում նրանը, որ ծաղիկ կամ շոկոլադ կամ ինչ-որ նվերներ տան, հիմնականում մեն, որ լավ վերաբերմունքով ամբողջ տարվա ընթացքում, որ չսահմանափակվի զուտ մեկ ամսյակով։ Եղանակը որ լավ է, միամար շատ ուրախ եմ, ընկերուներս հետ անցկացրեցի ճիշտ ասած։ Այսօր ոչ միայն ապրիլի 7-ն է, այսօր Մարիամի օրհնության օրն է, որովհետև այսօր Աստված ավետել է իրեն հեղության առիթով օրհնել է բոլոր մայրերին։ Լավագույն տոնն է կնոջը բարձրացնելու եւ կնոջ արժեքը գնահատելու։ Շատ կուզենայի, որ մեր ազգային ժողովում կանայք շատ լինեին։ Նրանք շատ բարեխիղճ են եւ կարող են լավ օրենքներ ընդունել իոքու տղամարդկանց։ Բարձր դրամատությամբ անցկացրել ենք մեկ ամսյակը։ Զաթը մեր ամուսինն էլ նվերամատուց է մեզ։ Գազ։ Գազո ջախ։ Ակնկալիքը ավելի շուտ տղամարդկանցից ծաղիկներ։ Առաջի բանը, որ ուզում եմ, ծաղիկներ։ Որ այդ օրը մեր տանն է, հիշում են, որ ինքն մենք գույցին ունենք, մեզ ծաղիկներ են նվիրում։ Որ ես առողջ լինեմ, իրեն հարգող լինեմ եւ միամսյակի մեջ ամենուր նվերներ գնեմ։ Լիքը ծիծաղացնեն ինձ։ Կարևորը սիրելի մարդու կողքին լինի, ուրիշ ոչ մի բան պետք չի։ Առհասարակ պարտադիր չի միամսյակի ընթացքում անել, եթե տղամարդ ես, ուրեմն քո սիրելին պիտի անդադ անես, նվեր, անակնկալներ, հաճելի պահեր։ Ինչ պետք է արել, վերջացրել ենք արդեն, վաղը ավարտվում է։ Ինձ ձեռնից սեկելը ինձ լարել ենք։ Սպասում ենք անակնկալների։ Այո։ Իհարկե ամուսնուց։ Ես գնում եմ, որ տղամարդիկ պետք է կանանց հետ վերաբերվեն շատ նուրբ։ Հարգեն նրանց, սիրեն նրանց, փայփայեն, գուրգուրեն։ Մեր տղամարդիկ ստեղ չեն, ճիշտն ասած։ Տղամարդ ոչ չեն կանգնել։
Ամուսինս որ չգնար Ռուսաստան մնար այստեղ, ինձ համար ամենամեծ նվերը դա կլիներ։ Ոչ մի բան ինչ չի կողնկալ, տղա ջան ինչ պետք է օգնենք։ Ինչ նվեր ենք։ Ես էլ չեմ ման։ Պաչիկոմ նրել կա, ծաղի կտանք, այդքան մի բան։ Որ բոլորը խաղաղ լինեն եւ ես կլինեմ երջանիկ։ Ամուսնացած կանայք փող կամ աշխատավարձի բարձացում։ Իսկ գերիտասարդները ծաղիկներ։ Չգիտեմ, ովի ցանկություն ունի, ինչ նվիրամենտ ենք, Բալա ջան։ Այ մարդ, ինչ ուզենք ենել կնվիրենք էլի։ Ինչ տանք։ Ես դաժան երգում։ Վերջես բանով չեմ զբաղվում, ոքի ջան։ Ես բանով չեմ զբաղվում ես։ Դոժնա վեր չի կառնում։ Օռնեմ, ինչ անեմ, չէ՞ ես բան չեմ, ինչով օռնեմ փարաճկա։ Ընտիր բլուզկաները մարել, առանց դրան էլ իմ կեկինես ինձան դժգոցի լինի, ներձր դա կապ չունի։ Բայց պարտականացրես կատարում եմ։ Հակոբյան տեսնում են հաճախ տղամարդիկ չեն տալիս այն ինչ ցանկանում են կանայք։ Երբեմն այդ ցանկությունները ընդամենը նյութական են, բայց այդ ամենը մեր սյուժեի սահմաններում է։ Իրականում կին տղամարդ ներդաշնակությունը այսօր ինչպեսին է։ Իհարկե փիլիսոփական բարդ հարց եք տալիս, բայց ես կարծում եմ, որ հատկապես մոր եւ ընտանիքի դերակատարության մեջ ընդունված է ասել, որ կինը ընտանիքի սյունն է, հիմքն է, իսկ տղամարդը ավելի շատ դրսի, սակայն կարծում եմ այսօր փոխադարձ հասկացությունը, միմյանց նկատմամբ հարգանքը, ընտանիքում յուրաքանչյուրի տեղը եւ դերը շատ կարեւոր է։ Ես չեմ ընդունում, օրինակ, մայր իշխանություն ընտանիքում։ Ես գտնում եմ, որ հայրը պետք է իր տեղը ունենա, երեխան պետք է հորից ձգված լինի, ուշադիր լինի, հոր կերպարով դասերակվի, մայրը պետք է կարողանա ավելի համբերատար, ավելի ջերմ, ավելի հոգատար վերաբերմունք ստեղծել ընտանիքում, գեղեցիկ ընտանեկան միջավայր եւ իհարկե փոխադարձ վստահությունը, փոխադարձ սերը կարող է շատ սարեր շուրթել։ Տեսախցիկի առաջ բոլոր տղամարդիկ գրեթե բոլորը կնամեցար են, հա, իհարկե։ Իսկ իրականում Հայաստանում կա այդ բանը, հա, հայ տղամարդիկ կնամեցար են։ Ինչու՞ ոչ, ես այն կարծիքին եմ, որ այո, որովհետև նույն հայ տղամարդիկ են այսօր մեր սահմանը պահպանում, մեր զինվորներն են, որ այսօր մեր խաղաղ կյանքը ապահովում, նույն մեր այսպես ասած գիտնականներն են, որ ստեղծում են, արարում են, որպեսզի մեր կյանքը ավելի լավ լինի։ Դա կնամեցարության մասին է խոսում։ Ես կարծում եմ, որ նրանք իրենց նվիրում են աշխատանքին, ստեղծում են, արարում են հանուն ընտանիքի, հանուն երեխայի, հանուն կնոջ, ինչի համար են պայքարում։ Վասն հայրենիաց, վասն հայրենիքի եւ նաեւ ընտանիքի։ Սա երբ տղամարդը տնից դուրս է գալիս, անպայման նրա ամբողջ ուշադրությունը, միտքը ինչ անել, որպեսզի ընտանիքը ավելի բարեկեցիկ դառնա, ավելի լավ լավ պայմաններ ստեղծի նրա համար, եւ կարծում եմ, որ մեր տղամարդիկ հիմնականում կնամեցար են։ Իհարկե կան նաեւ չի կարող պատահել չլինել այնպիսիները, որոնց նկատմամբ մենք կարող ենք նաև խոսել, բայց ընդհանուր առմամբ հայ տղամարդը միշտ էլ եղել է հենարանը, հիմքը մեր հասարակության, պետության եւ զարգացման։ Բայց ասում են օջախի ամրության տեսակետից կնոջ դերը ավելի մեծ է, հատկապես հայկական, չգիտեմ, գուցե արտագնա աշխատողներին, մեկնողներին շատ նկատ ունեն։ Հարցը սայլ է, արդյոք նաև կանայք ավելի բարեխիղճ են, այսպեսի կարծիք էլ կա գերակշռող։ Ես կարծում եմ ընդհանուր առմամբ կանայք ավելի պատասխանատու են, ավելի նվիրված են, եւ տանը, եւ աշխատանքում, եւ երեխաների նկատմամբ այլ է կնոջ վերաբերմունքը, գուցե նաև նրա մայր լինելու, էակ լինելու, հա, դերակատարությունն է, որ ստեղծում է այդ գեղեցիկ միջավայրը, որտեղ կինը աշխատում է։ Եթե մի միջավայր, որտեղ միայն տղամարդկային է, այնտեղ շատ ավելի դժվար եւ մտնոլորտ այնքան ջերմ չի։ Իսկ եթե այդ միջավայրում անպայման կին կա, այդ միջավայրը մեղմվում է, այդ միջավայրը ավելի հետաքրքիր եւ սիրալիր է դառնում։ Ես կարծում եմ, որ կանայք, հատկապես վերջին շրջանում պետական ապարատներում ավելի շատ կանայք են աշխատում, չնայած
պարոն Աբրամյանը ասաց, որ քիչ ենք, իհարկե քաղաքական որոշումներ ընդունելու մեջ ենք քիչ, սակայն պետական ապարատներում 6% են կազմում կանայք, եւ նրանք շատ բարեխիղճ են։ Չի ուզենա տղամարդկանց այս գեղեցիկ օրը ասել, որ տղամարդիկ բարեխիղճ չեն, բայց կանանց մասին ես ընդգծված եմ ասում, որ բավականին աշխատող, նվիրյալ մարդիկ են, որոնք իրենց պաշտոնական լիազորությունները կատարում են մեծ պատասխանատվությամբ։ Շնորհակալություն Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյան, իսկ ժամը 23-ին հեռանկարի հյուրն է լինելու մեկ այլ նախարար, մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, և մենք խոսենք այն մասին, թե այդ ինչ ռեստորան են ուզում բացեն օպերայի շենքում, իսկ հաղորդումը կշարունակի Արտակը։